Հոկտեմբերի 13-ին Թբիլիսի վիրայոց թեմի հայարտուն կենտրոնում կայացել է գրական մրցանակաբաշխություն, որը նախաձեռնել էր Վրաստանի հայ գրողների վերնատուն միությունը։ Գրական մրցույթի կարգախոսներ փնտրել և գտնել գրչի պատանի մշակներին։ Մրցանակաբաշխությանը մրցանակակիրներին մեծ անակնկալ մատուցեց Երևանի Հովհաննես Թումանյանի անվան թանգարանի տնօրինությունը։ Մանրամասների մասին մեր սյուժեում։ Վրաստանում թարգմանչած օրվան նվիրված միջոցառումների շարքը եզրափակվեց Վրաստանի հայ գրողների վերնատուն միության նախաձեռնությամբ և Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ կազմակերպած դպրոցականների գրական մրցանակաբաշխությամբ, որը կայացավ Վիրահայոց հոգևոր թեմի հայարտուն կենտրոնի Գալուստ Գյուլբենկյան սրահում։ Թբիլիսիում հայոց գրատպության 500-ամյակը նշելուց հետո Վրաստանի հայ գրողների վերնատուն միությունը որոշեց փնտրել և գտնել գրչի պատանի մշակներին, որպեսզի հետագայում գրական որոշակի ձիրք ունեցող աշակերտներին ուղղորդել դեպի գրականության հրաշք աշխարհը։ Այդ նպատակով նրանց առաջադրվել էր 3 թեմա՝ հայ ցեղասպանություն, հայ գրատպության 500-ամյակ և հայ վրաց բարեկամություն։ Գրական հունցքը բավական լավն էր, 128 աշխատանք ներկայացվեց համայն Վրաստանից։ Չեմ ասում, որ մի քանի դպրոց պասիվ եղան, նրանք, որոնք ներկայացրել էին, ապա մենք դրանցից ճոգեցինք մոտ մի 25 աշխատանք, որոնք արժանի են ուշադրության զուտ գրական ստեղծագործություն լինելու ասպեկտով, իսկ նրանց մեջ կան մի 5-6-ը, որոնք ունեն անուրանալի գրական ձիրք, որոնք կարող են գրել, ստեղծագործել։ Այստեղ ամայաց բարգևատրեցին մրցանակներով, ստացել եմ մրցանակ առաջի կարգի։ Իմ կարծիքով, քանի որ մենք բոլոր երիտասարդներս հայրենիքի ցեռու էինք և գրել էի ես հայրենիքի ցեղասպանության թեմայով ստեղծագործություն, հենց դա էլ խթան հանդիսացավ իմ առաջի կարգի մրցանակ ստանալու համար։ Մրցանակաբաշխության հանդիսավոր արարողությանը, բացի վիրայ հայտի գրողների և նշանավոր դեմքերի, ուսուցիչների և ծնողների, ներկայ են նաև Երևանի ժամանած պատվավոր հյուրեր, ովքեր շնորհավորելով մրցանակակիրներին, նրանց նվիրեցին Երևանի Հովհաննես Թումանյանի թանգարանի պատվոգրերը և Թումանյանի ստեղծագործությունների հազվագյուտ նմուշների հրատարակությունները։ Մենք միշտ պատրաստ ենք համագործակցության, մենք ունենք հատուկ ծրագրեր դրա համար։ Ես կարծում եմ, որ դրանով ոչ միայն կապը Թումանյանի հետ ավելի կսերտանա, այլ նաև ընդհանրապես Հայաստանի հետ, մայր հայրենիքի հետ։ Այդ կապը ընդհանրապես չի կարելի կտրել կամ թուլացնել կամ աղճատել, իսկ դա ամուր պահելու համար այդ երեխաները չպիտի անեն, այլ պիտի անեն մեծահասակները։ Նշենք, որ 5-6 ամիս տևող գրական մրցույթին մասնակցում էին Թբիլիսի, Նինոց Մինդայի, Ախոքալաքի, Մարնեուլի շրջանների և գյուղերի դպրոցների աշակերտները, որոնց հաղթանակի համար մեծ երկարությամբ հետևում էին նրանց ծնողներն ու ուսուցիչները։ Մրցույթին մասնակցում էր 70 աշակերտ, ներկայացված աշխատանքներից առանձնացվել էր լավագույն 25-ը։